Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ Ռուսաստանի հայերի միության եւ հայերի համաշխարհային կոնգրեսի նախագահ Արա Աբրահամյանի հետ շնորհակալություն բանալը։ Բարևձեցի։ Մեր վերջին խոսակցության ժամանակ, եթե հիշում եք, դուք ասել եք, որ ամենայն հավանականությամբ կգաք Հայաստան եւ կմասնակցեք ընտրություններին, մի քիչ թեյական էիք ասում։ Այնուամենայնիվ վերջնական որոշումը ինչպես կայացրեցիք։ Գիտեք ինչ կա, այն ինչ որ այսօր Հայաստանում կայանում, այն ինչ որ կա Հայաստանում, այսօրվա քաղաքական, տնտեսական, բարոյական, այնպիսի ճգնաժամի մեջ են, որ չմասնակցելը իմ խղճի առաջ ես պատասխանատու եմ, չէի կարող։ Եվ դրա համար ասեցի, ես ոչ միայն ես եմ գալիս, կոչ արեցի, որ Սփյուռքի տարբեր ներկայացուցիչները, որ հնարավորություն ունի, գան այստեղ մասնակցեն, ոչ թե մասնակցեն որպես դառնան դեպուտատ կամ վարչապետ կամ որպես մի մասնակցեն, լինեն մեր ժողովրդի կողքին, ասեն իրենց հնարավորությունների մասին, ասեն, որ գիտեք, պարտադիր չէ իրար հայ ենք, պարտադիր չէ իրար դեմ դուրս գանք, ամբողջ ժողովուրդը, հայ ժողովուրդը բոլոր իրար դեմ են, ասեք 23 կուսակցություն, 4 դաշինք, բոլոր իրար դեմ են, փոխարեն խոսան ծրագրերի մասին, թե ինչ կարող են անել, փոխարեն ասեն, որ նա իրենց ճանապարհային քարտեզը ոնց են իրանք տեսնում, ովքեր են իրենց թիմի անդամները եւ ում հետ պետք է այդ ամեն ինչ իրականացնեն, որտեղից վերցնեն ֆինանսական ֆինանսները, որտեղից այդ քաղաքական օգնությունը կամ ռազմավարական եւ այլը, խոսում են իրար հայուելով, իրար մեղադրելով, հին ու նոր, չգիտեմ, մի քիչ անհասկանալի է։ Ես մասնակցում եմ ոչ թե անձա որպես դառնամ դեպուտատ, այլ փորձեցի ինչ որ ուժերի միացնեի, եկել եմ այստեղ, շատ իմ ընկերներ կան այստեղ, Սփյուռքից, հեռավոր Սփյուռքից, Ռուսաստանից, եւ փորձեցինք միացնենք իրար, մի քիչ շատ դժվար է իրար միացնելը, որտեւ իրոք չի ստացում։ Ես հայկական բնավորություն։ Հայկական բնավորություն, դիմել եմ մեր գիտնականներին, իրանք կարող են միայնպեսի մոդել ստեղծել, որ 1000 հատ լինի առաջի տեղ։ Կարող եք անկեղծորեն ասել, որ եկաք, չէ՞, արդեն մի 10 օր ստեղ եք։ Շատ, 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 արդեն երկրորդ ամիսն է։ Հա։ Ինչ որ հիասթափություն այդ ամենը տեսնելուց, ինչ որ հիասթափություն չապրեցիք։ Գիտեք ինչ կա, ես իմ համար, ես գիտեմ, որ Հայաստանը լավ գիտեմ, մեր ժողովրդին էլ լավ գիտեմ, իհարկե ապրեցի։ Դուք չեք պատկերացնում դրսից, որ մենք գալիս ենք եւ ինչ ենք տեսնում։ Մենք չենք պատկերացնում այդքան ատելություն կա մեր ժողովրդի մեջ իրար նկատմամբ։ Ես չէի պատկերացնում, որ ընտրությունները մանավանդ այս վիճակում, այս պատերազմող, մինչեւին պատերազմի մեջ ենք, կարող են 23 պարտիայի 4 դաշիկ մասնակցել ընտրություններին։ Ես չէի պատկերացնում այս անվստահությունը իրար նկատմամբ։ Ես չէի պատկերացնում, որ այս բարոյական նորմաները, չգիտեմ, ինչ աշճանի են, ինչ էլ, ինչ բարեր են ասում, մեր կանայք եւ այլը։ Ես պատերազմի ժամանակ շտապ ունենք, միշտ ասում եմ, գիտեք, իշք հայում եք մեզ, դուք մտեք մի քիչ Ադրբեջանի մասին խոսացեք, իրանց ասեք, մենք տրեցինք Ղարաբաղյան մեր գրքից, խնդրեմ ասեմ, այդ ասեք, որ Ղարաբաղը միշտ մերն ա եղել, մեր մասին խոսացեք, իդեմ Ադրբեջանին, մենք մեզ ավելի շատ ենք, Արամ ջան, Վարքաբեկում, 1000 անգամ ավելի շատ, 100,000 անգամ, քան թե Ադրբեջանը Թուրքիան իրար հետ վերցրած։ Մեր ատելությունը մեր մեջ է, մենք իրար ենք ոչնչացնում։ Տեսեք, հիմա ընտրություններ ա գնում, ես էլ եմ իշխոր պարտիայի շատ երիտասարդ տղա, Տիգրան Ուրիխանյանը, շատ լավ թիմ ա, ինտելիգենտ մարդիկ են, մեծ փորձ ունենք աշխատած եւ այլը, օգնում եմ, փորձում եմ իրան միացնել, ոչ մի բան չեմ անում, փորձում եմ ասել, որ ես էլ այդ թիմ ունեմ, իրար հետ միասին կառուցենք այս երկիրը, ինչ ասես ասում են, բայց ինչու, չեմ կարողանում հասկանալ, ասում եմ, գիտեք ինչ կա, ված բան չեմ ասում, ասում եմ, մեծ կապեր ունեմ Արտասամանյան, ես կարող եմ ասել, ձեր մոտ քանի մարդիկ են եկել, այ ասեմ, թե ինչ հարցերով, որ դուք եք այստեղ հարցազրույց անցկացնում, դե նայեք, ասում եմ, բերեք, շատ մարդիկ նոր մարդիկ են, այդ մարդիկ հին են, Քոչարյանն է, Փաշինյանը նոր է, չեմ հասկանում, իրար դեմ են դուրս եկել, ուրիշ ուշվողություն չունի այստեղ, ոչ մի քաղաքացի այլ ուժերի մասին չի խոսում, անդադ, չեմ ասում, Քոչարյան, Քոչարյան, Փաշինյան, անդադ, Քոչարյան, Քոչարյան, ասելիք չունես, ծրագիր չունես, առաջարկություն չունես քո ժողովրդին, բա ուր է քո ծրագրերը, որ դուք ուտանցված ձեր ճանապարհային քարտեզը, ուր է ձեր հարազները, դուք ոնց պետք է անեք, կամ հակառակը, ես ոչ մեկի պաշտպանը չեմ, ես հայ ժողովրդի պաշտպան եմ, բոլորը մեզ պետք են, Արամ ջան, բոլորը, 10 միլիոն հայ, Սփյուռքի ուժը, ես եղել եմ բոլոր մեր 87 երկրներում եղել եմ, մեր Սփյուռքի հետ զրուցել եմ, ես գիտեմ, ոչ միայն հայերի հետ, այդ երկրի ղեկավարության հետ, այդ երկրի խոշոր բիզնեսի հետ, ես ասում եմ, բերեք միացնենք, բոլորը մեզ պետք է, մենք թիմ ենք կազմելու, չէ, որ մենք չենք գնալ լուսինի վրից մարդ բերելու, Քոչարյանի մոտել շատ լավ մարդիկ կան, Սերսարքսյանի մոտել շատ լավ մարդիկ կան, պրոֆեսիոնալ, Փաշինյանի
խմբան, իր խմբի մեջ էլ կան, իմ քայլի մեջ, հետաքրքիր լավ մարդիկ, բոլորս հավաքվենք, բոլորս այդ միասին մեր ճանապարհային քարտեզը միացնելով իրար, գնանք առաջ. Ես միշտ առաջարկել եմ անցյալ անգամ ձեր մոտ էլ ասեցի. Գիտեք, իշք եկեք մեր ծրագրերը դնենք սեղանին, տեսնենք ով կարող է ծրագրերը իրականացնել, մեր ճանապարհային քարտեզը միացնենք մեկը. Բոլորս այդ մի հատ թիմ կառուցենք, գնանք առաջ. Ես էլ ասում եմ, իմ կապերը, իմ բոլոր ունեցած հնարավորությունները չեմ ուզում, ոչ դեպուտատ, ոչ մի բան չեմ ուզում. Ես ուզում եմ օգնեմ, ես միայն օգնում եմ, ես այստեղ ոչ փող եմ աշխատել, ոչ էլ ուզում եմ աշխատել. Ես ուզում եմ օգնել ես երկրին, բերեք իրար չհայուենք, բերեք չասենք սև սիպտակ, փոքր ազգ ենք, բոլորին բոլորից դեմ են հանում, արդեն տանիքներում իրար հետ վիճում կռվում են, մի մասը այն կողմը, մի մասը այլ կողմ, դաժե իմ բարեկամների, իմ ընտանիքների մեջ, ասում են չես այս ուժի հետ եմ կամ այն ուժի հետ եմ։ Պարոն Աբրամյան, իսկ դուք խոսում եք այս թեմաներով, խոսում եք սովորական մարդկանց հետ, հա փողոցում կամ չգիտեմ շտաբում եւ այլն, իրենք ինչ են պատասխանում, այ դուք կարողանում եք նրանց համոզել։ Ես սիրում եմ պարզ խոսալ, ես սիրում եմ սիրտս բացել եւ ստիպում եմ դիմացին իր սիրտը բացի, տեսնեմ ինչն է խնդիրը։ Գիտեք, վախեցած են, մեկը ասելով, մեկը շատ ժամանակ այն նոր խոսում ենք, գիտեք 23 տարեկան, 25 տարեկան տղան, երիտասարդ տղան, չէ՞, չգիտի թե Քոչարյանի օրոք ոնց է եղել, որտեղ փոքր է եղել, բայց այնպեսի ատելությամբ, որտեղ ատելությամբ լսված, ասում ասում Քոչարյանը չէ, չպետք է գա, ասեմ ինչու, շոր մի բան հիշում եք, մի բան ձեր համար արել է, ասում է չէ, դե չեմ հիշում, արդեն կամ մի այլ մարդ, ասում ես միայն պետք է Փաշինյանը լինի, ասեմ ինչու, դե ասում է խաղություն է բերել, այդ ինչ որ արել էին, դա հներն էին արել, ասես խաոս չկա, մենք չենք կարողանում հասկանանք մենտալիտետը, մարդիկ պարզ մարդիկ են, մեզ պետք է մեծ, ասեմ այ հիմա մեր ազգի համար ինչա պետք, ես կուզենայի մենք խոսանք Անան ջան, այսօրվա մեր ազգի համար ինչա պետք, մի քիչ ստոպը սեղմենք եւ ասենք եկեք չէ մի ամսակ վերցնենք, մի տարի վերցնենք, իրար չհայուենք, մի տարի իրար ոչինչ չասենք, մի տարի իրար հետ համախմբվենք, տարբեր մարդիկ թիմ սարքենք, այս երկիրը կառուցենք, մենք կարող ենք հզոր պետություն կառուցել, մենք կարող ենք հզոր բանակ ունենալ, մենք կարող ենք մարդկանց բարձր կրթություն տալ ամենալավ բուհերում աշխարհի եւ հետ վերադարձնենք, մենք հետ վերադառնան այստեղ Հայաստան երկիր կառուցենք, այնպիսի հնարավորություններ, ոչ մեկը չգիտի սփյուռքի ուժը, ոչ մեկը չգիտի, մենք սովորենք իրար հետ աշխատենք, իրար հայուենք, իրար վարկաբեկենք, տեսեք ոչ մեկի չկա, ոչ մի բարոյական նորմալ չկա, վեհապար տիրոջից վերցած մինչև վերջ ինչ ասես ասում են, հավատքը կորցրել ենք, հավատքը հետ վերադարձնենք, այ իշխանություն, եթե մի քիչ իշխանություն լիներ իր երեխաների, չգիտեմ, թորների հետ պետք է ամեն անգամ լիներ եւ եկեղեցական բոլոր տոնակատարություններին պետք է օրինակ ծառայել, մենք գայինք դեպի հավատքը, չկա, կրթությունը տեսեք ինչ արեցին, եթե դուք հուշում եք Դևիդ Նազարյանը այստեղ էր, որ մենք ասեցինք տանենք Ամերիկա, թողան կրթվեն, հետ գան, այնտեղից մարդիկ բերենք այստեղ, եղանք, պայմանավորվեցինք, ոչինչ չեն անում, ոչ մեկին ոչ մի բան պետք չի, ազնական շահ, թիմի շահ, կորպորատիվ շահ, ուրիշ բան չկա, պետություն, պետականություն մի քիչ չկա, դրա համար տեսեք, եթե ես բավականին երկար աշխատել եմ, ես գիտեմ, որտեղ իմ համար մեկ էր, Փաշինյանն է, ով է, Քոչարյանն է, Սերսարքսյանն է, ես սիրում եմ իմ հայրենիքը, հայրենիքից չի կարել նեղանալ, այնքան ինչքան ինձ են հայուել, այնքան ինչքան ինձ են նեղացրել, ես չի թվում, որ որից է մեկին այդքան արել են, չնայած 30 տարի ես այստեղ եկել եմ, 30 տարի օգնել եմ, հիվանդանոց եմ կառուցել, դպրոցներ եմ կառուցել, բնակարաններ եմ հարյուրավոր կառուցել, մեր փախստականներին տվել, բարեգործական ճաշարաններ եւ այլն եւ այլն, չէ՞, ոչ մի բան, ոչ մի բան չեմ ուզում, ուզում եմ օգնեմ, ամենակարևորը ես ուզեցել եմ օգնեմ, որպեսզի ուժեղ բանակ ունենանք, մարդկանց եմ բերել, տեխնոլոգիա եմ բերել, չեն արել, հիմա այդքանից հետո ասում եմ, բերեք տեսեք, ես մի տարի աշխատում եմ, աշխատում եմ ռուսական բոլոր ընկերությունների հետ, խոշոր, աշխատում եմ կառավարության հետ, մեր մարզպետների հետ, թե ինչ պետք անել Հայաստանում, ես անել եմ Տամուժնի կոմիտեի հետ եմ աշխատել, ինչ ապրանքներ առնում Ռուսաստանը դրսից, աշխատել եմ արտասահմանյան ընկերությունների հետ, որպեսզի իրանց տեխնոլոգիայով բերենք Հայաստան, կառուցենք, վաճառենք Ռուսաստանին, անուններով, թվերով, ում հետ, ոնց, ստորագրված սաղ թղթերով կարող եմ գալ հաջորդ անգամ ձեր մոտ, տամ դուք անուններ, այնպիսի անուններ են, որ դա հնարավոր չէ, դուք բոլորը ճանաչում են, ես իրավունք չի, ես մի անգամ, մեկ անգամ, եթե հանկարծ այդ ճիշտ չասեմ,
Да баварара вон вордер вор есем, але антех члине. Ай дук дзеж наев бизнеси берумов размарцунабелюцян нет капвацек Русастани. Ев размарцунабелюцян цуйцтавец наев вершин патриазму меж тулько омерит мекле. Инчпес карели арачкана лайстех. Гидекишка, урнак инча петкане. Лайсор хамашхарен чек нажама. Аранжан. Мен петка патриазенк айсти деп ерпек чи ере патнсан меч. Ур амбукч ашхаре Тентесунен гнум амбуч ашхаре. Миште ерел Европан шурвата ерел Латинакан Американ Американ лава ерел кам сим Австралия Чапония Востошни еркенере. Эсур амбуч ашхарна. Чек нажами пика линелуя 23 тваканы. Айсинк. А дер спасвума, а? Айо, дер спасвума. Цавук серте, дер спасва. Вош меке чигиди ура гналу. Има нор модификацианера гнум эта коронавируси ева иле. Менг петка инкан ирарет хамераш мег брунск. Миасин հստակ ճանապարհային քարտեզ ունենանք, որպեսզի մենք կարողանանք ոչ միայն մեր տնտեսությունը անկումը կանգնացնենք, այլ մենք կարողանանք զարգանալ մեծ տեմպերով, հնարավորություն ունենք, այո ունենք, բավականին շատ հնարավորություն ունենք, դրա համար ինչ ա պետք, որ գնանք, ես եթե Ռուսաստանի նախագահի շատ լավ բարեկամը լինեմ, մեծ եղբայրը լինեմ, այդ մարդ իր պետությունը խնդիրներ ունի, չի կարող օգնել, իշխոր չափով կարող է օգնել, որտեղ օգնությունը մեզանից է կախված, թե մենք ո՞նց ենք հարցը դնում, ո՞նց ենք այդ բացատրում, և ինչու պետք է նա մեզ տա, մենք որովհետև մեկին տալիս ենք մեր ժողովուրդը, մեր երկիրը, մեր պետությունը, դրա համար ինչ ես արեցի, ես պետք է փոխշահավետ առաջարկություն անեմ, ես միշտ գնում եմ մարդկանց միայն մի դեպքում, կամ պետք ասեմ այն ինչ որ երբեք չեն ասել, ղեկավարություն նկատի ունեմ նախագաների մոտ, որ ոչ մեկը չի ասել, որտեվ կասի, էլ բան ու գործ չունես, այն կառավարությունը զբաղվում է, ինչու ես եկել իմ ժամանակը կորցնում, կամ էլ ես պետք է, եթե շուտ առաջարկությունը շահավետ, առաջարկել իրան շահի մասին խոսանք, իրան շահավետ առաջարկություն անենք, ես հանեցի ռազմական արդյունաբերության մեջ մի քանի տասնյակ միլիարդների կոմպլեկտուշիներ առնում են դրսից, ես հանել եմ ռուսները, այո ռուսները, Ռուսաստանը, ցավոք սրտի սոդակամության փլուզումից հետո մենք դա մենք այն ժամանակ անում ենք, հիմա մենք դրսից ենք վերում, հանել եմ, պայմանավորվել եմ Ռուսաստանի հետ, անցկացել ենք մի քանի տասնյակ հանդիպումներ, եւ ասել եմ, բերեք այս բաները, ես արտադրենք, եթե ես գնամ տարբեր երկրներ, խոսամ այդ տեխնոլոգիաները մեզ տան, դուք մեզանից կգնեք, ասում են այո, մենք ձեզանից կգնենք, գնացել եմ տարբեր երկրներ, խոսացել եմ, ասել եմ տվեք մեզ, բացատրել եմ ինչու պետք է տամ, որն է իրան շահը, ամեն ինչը, միավորել եմ իմ ուժերին, իշխոր ունեմ այդ երկրում, իմ կապերը, ոչ միայն իշխանությունների հետ, այ ասենք մեծ կարպորացիաների տնօրենների հետ, եւ բացատրել ենք, որ իրանք համաձայնվել են, որ մեզ տան, եւ գալիս եմ Ռուսաստանին, ասել եմ, գիտեք, կա երեք ձևի ապրանք, որ մենք կարող ենք արտադրել Հայաստանում եւ իրանց վաճառել, բավականին մեծ գումարներ, խոսքը գնում է միլիարդների մասին, խնդրեմ, դուք մեզ ֆինանսավորեք, որտեղ կարևորը ֆինանսներն է, շատ թանկ հաճուկները, դա վաղը չէ, միսօրվա տեխնոլոգիաներ են, ասում եմ, բերեք ֆինանսավորենք, մենք կառուցենք 3 տարվա մեջ ապրանքների, ոնց որ կրեդիտ, ապրանքային կրեդիտ, 3 տարվա մեջ մենք ձեր փողերը հետ ենք վերադարձում ապրանքների ձևով, եւ պայմանավորում ենք իրան շահի մեր, ասում ենք, տեսեք, մենք 25%-ից ավել չենք բարձրացնի մեր գինը, իգնարջեք եւ պլյուս 25%-ը, իրանք առնում են այսօր կրկնակի թանկ, որտեղ ուժտեղ չունեն, ուժճար չունեն, խնդիրներ կա, սանկցիաների մեջ են, այդ ամեն բոլոր աշխատանքները կատարել եմ, այսինքն իրենց շատ շահավետ է, եւ որ իրենց բացատրում եմ այդ ամեն ինչ, ասում եմ, կա իշխոր հարցրել, որ ես չեմ ասում հիմա հերոստատության առաջ, իրանք շահագրգռված են, առաջ հերթին արդեն շահը ավելի շատ իրանցն է, քան թե իմնա, քան թե մեր ժողովրդին Հայաստանն է, եւ դրա համար իրանք համաձայնվում են, այլ ձև մենք, դա ոչ ստանդարտ մոտեցում է, այլ ձև մենք ուրիշ ճանապար չենք ունենա, վերցեք ցիֆրավոր տեխնոլոգիաների մեջ աշխատել են բավականին երկար գործեր են կարել, մենք արտասահմանում էի, ոչ 400, հիմա ուզում եմ հոկտեմբերին անցկացնեմ Արարատյան ալյանս տնտեսական ֆորումը, հրավիրեմ մոտ 90 երկրներից ոչ միայն հայերին, գիտական ժողով, այստեղ եք ուզում անցկացնել, այստեղ, այո, այստեղ, ես ուզում եմ մեկ հատ, ես Փաշինյանն եմ առաջարկել, Քոչարյանն էլ, Սերժ Սարգսյան, բոլորին էլ, եկեք մի հատ տնտեսական հզոր մենք ունենանք ֆորում, չունենք, անդադ ես անում եմ, անդադ իմ արած ինձ արժեքազրկում են, ես իմ չեն գալիս, չեն ասում, թույլ չեն տալի, չեն հրավիրում, դա աննորմալ երևույթ է, բայց ես չեմ, դրանից գիտեք ես վատ չեմ զգում, որտեղ որ ես եմ, պարոն Փաշինյանը դեռ չի կարող ընկնել,
այդ որ հիշում եք Ռուդի Ջուլիանին այստեղ էր, եկել էր կիբերբեզապասնստի հարցով, բերել էր ամնախոշոր ընկերություններին, առաջարկություններին. Նա Թրամփի խորհրդականն էր, այո, Թրամփի խորհրդականն էր կիբերբեզապասնստի գծով, եւ բերել էր երկու խոշոր ընկերության տնօրենների. Մենք ուզում ենք երկու տարի առաջ կիբերբեզապասնստի հարցով մենք այստեղ անցկացնենք, վաղը չեմ իսօրվա, այդ մարդիկ մեր բարեկամներն են, իտալացիա, եթե հիշում եք, ասեց, որ իմ բարեկամն է եկել այս երկրին օգնելու համար, ստորագրեց, ասեց, որ պետք է ընդունել ցեղասպանությունը եւ այլ եւ այլ, դե տեսեք ոչ չարեցին, ոչինչ, դրա համար իշխանությունը պետք է իշխանությունը ունեն մարդիկ, որպեսզի շանսը, աշխատողը, ժամանակը շատ կարևոր նշանակություն ունի. Ինչ որ մենք այսօր կարող ենք անել, դա չի նշանակում մենք վաղը կարող ենք անել։ Հիմա ես այդ կապերն ունեմ։ Ես էլ 40 տարեկան չեմ։ Իմ տարիքներ չեմ ասում շատ մեծ է, բայց ամեն դեպքում ես այդ կապերը կա։ Ասում եմ, բերեք օգտագործեք։ Իմ աշխատանքը մարի, մեծ աշխատանքը մարի։ Բերեք իրար հետ անենք։ Բերեք փորձենք անենք։ Չէ, մեր տունը Հայաստանն է, պարտիան, որ հիմա օգնում եմ։ Տիգրան Ուրիխանյանը շատ լավ տղա է, երկրորդ համար ինտելիգենտ մարդիկ են, նոր մարդիկ են, լավ, հներին չեք ուզում, նորին չեք ուզում, եկեք իրանց ընտրենք, մենք միավորենք, մենք այդ թիմը ստեղծենք, իրար հետ միասին գնանք, այս երկիրը կառուցենք, հավատացեք, ես գիտեմ ոնց, հավատացեք, մենք կառուցենք գերհզոր պետություն աշխարհի մեջ։ Ռուսաստանի մասին, պարոն Աբրահամյան, գրեթե բոլոր կուսակցությունները ասում են, որ Ռուսաստանի հետ պետք է լավ լինենք, բայց ասել եք քիչ է, դուք որևէ հատուկ ինչ-որ ծրագրեր ունեք, որպիսի ինտեգրացիան նաև ռազմական, իհարկե ռազմարդյունաբերության, դա խորանա։ Իհարկե, դե տեսեք, հիմա ասում են լավ են, չէ՞, դե Թոլգյան ստեղ ստուդիայում նստեն, բոլոր այդ մասնակիցները, ովքեր որ ասում են, հետ տեսնեմ իրանք ու մետ են խոսացել, որ ասում են լավ ենք, ինչո՞ւ լավ են, որ ինչ, իրանց կարող իրանց եղբայրը լինի, բայց դա բավարար չի, ես ասացի, շահերը, ինքը ինչ արել, որ իր եղբայրը իրան օգնի, ինչ արել, որ Ռուսաստանը մեզ պետք է օգնի, ոնց արել, ես աշխատել եմ Ռուսաստանի խոշոր ընկերությունների հետ, դուք շատ լավ գիտեք իմ կապերը, քան անգամ այստեղ եղել ամենախոշոր ընկերության տնօրենները, առաջին, աշխատել եմ 85 մարսպետների հետ, եւ ոնց են պայմանավորել, թե ինչ պետք է անեն դա, որն է իրան շահը, որ մարսպետները մեր հետ աշխատեն, ամեն ինչ պետք է, դա մեծ աշխատանք է, հիմա այս մարդիկ որպեսզի սկսեն այս աշխատանքը անել, չէ, իրանց տարիներ է պետք, դրա համար ասում եմ պետությունը ղեկավարել, դա դբրուշ չի, պետություն գաք սովորեք, այսօր ժողովուրդը այսօր է ուզում, մեր ժողովրդին այն վիճակի մեջ են դրել, որ ժողովուրդ ջան, սա է, ասես պետք է ապրեք, որ չվատանա արդեն լավ է, էլի տեսեք ինչ կարող է լինել, ինչու է չարացած ժողովուրդը, ինչու են ատելությամբ լսված իրանց վիճակից, եւ որ մեր քաղաքացիները, մեր ժողովուրդը կապ չունի, ունեն աշխատանք, ստանա համապատասխան աշխատավարձ, եւ այդ աշխատավարձը բավարարի իրանց ընտանիքի հոգսերին, իրանց երեխաները կարողանան կրթություն ստանան, իրանց երեխան բանակ գնա եւ հետ վերադառնա առողջ, առանց վտանգի, այդ ժամանակ մենք կփոխվենք, մենք կլինենք ուրիշ, դա է միակ ռեցեպը, մինչեւ մենք ժողովրդի վիճակը չլավացնենք, մինչեւ իրանք բավարարված չլինեն, ժողովուրդը չի կարող փոխվել։ Հիմա ինչ իմանա, 12 օր ժամանակ ընտեվ, որ մենք ընտրություն անենք, 12 օրվա ընթացքում ի՞նչ ծրագրի ես ներկայացնեմ, ամեն մի ծրագրից ես պետք է խոսամ մի 4 ժամ, 5 ժամ, որտեղ, ում մոտ, հերոստատեսությունը իրանց, ամեն ինչ իրանց, շնորհակալություն որպես բարեկամ ինձ որ ասում են, ոնց է, որ Արամ Աբրահամյանը միշտ հրավիրում, ասեմ իմ բարեկամ սա, մի այդտեղ որ գալիս եմ, դուք եք։ Շնորհակալություն, պարոն Աբրահամյան։ Սիրելի բարեկամներ, ես հիշեցնեմ, որ ես զրուցում էի Ռուսաստանի Հայերի Միության և Հայերի Համաշխարհային Կոնգրեսի նախագահ Արա Աբրահամյանի հետ։ Շանթ Գյումրի հեռուստաընկերության եթերին կարող եք հետևել ցանցային օպերատորների հետևյալ կապուղիներով. Ռոստելեկոմ 905-րդ ալիքով, Դելտա Տելեկոմ 48-րդ ալիքով, Տելեմաքս 2-րդ կամ 3-րդ ալիքներով, Օպտիկոմ 905-րդ ալիքով, Արփինետ 18-րդ ալիքով, Շիրակ Տելեկոմ 2-րդ ալիքով։